Հերթական Գինեսի ռեկորդը այս անգամ Թալինի ՀԱԵՄ դյուցազնատան սանի կողմից։ 10-ամյա Մուշեղ Բարսեղյանը, որը ֆուտբոլի մարզումների է հաճախում, սահմանել է Գինեսի համաշխարհային երկու ռեկորդ։ Նախ գետնին դրված ֆուտբոլի գնդակի վրա 30 վայրկյանում անընդմեջ կատարել է ոտնաթաթերով հպումներ 121 անգամ, գերազանցելով նախկին ռեկորդը, որը 115 էր։ Այնուհետև 30 վայրկյանում անընդմեջ մեկ ձեռքի շուրջ կատարել է օղակի պտույտներ 131 անգամ, գերազանցելով հնդիկ մարզիկի ռեկորդը, որը մինչև այս վարժությունը կատարել էր 118 անգամ։ Давай, արագություն, 26, 27, 28, 29, ստոպ, Մուշեղ։ ՀԱԵՄ դյուցազնատան մարզասրահը վերջերս համալրվել էր նոր մարզագույքով, վերազինումը կատարվել էր ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։